գնաց, էսքան բան նո գնաց կորավ, էդիկ ինչ է նշանակում, որ տարածքները սա խազնվավ։ Ես ինքս ազատամարտիկ եմ էլի։ Մեր էն թափած արյունի համար այդ տարածքները вообще չի զրկվիր հայրենիքացին էլի։ Մեր խաղաղությունը էնիկ է, նորից վերցնենք մեր հայրենի, մեր հողը մեզի մնա։ Ոչ թե անել օդեն տանք իրանց, երթան գան ախեին նստին։ Մեր հողը մեզի մնա։ Ինչի արցախցին այսօր որ առանց կռիվ գար էստեղ Հայաստան, մեր Արցախը մնար իրանց։ Ինչ խաղաղության մասին է։ Թշնամու թե դու կարաս սեղան նստես։ Ես չէ։ Նույնն է մերն է էլի։ Որ խաղաղություն։ Անունով խաղաղություն ում է պետք։ Թողնեն, մենք մեր ուժերով հեռացնենք կերթար թուրքը, ոչ թե գար մեր հողի վրան, այսօրվա որ հայը վախենալով ապրիր։ Մեր գյուղացիները վախենալով ապրեն, որ տանից տուն չէին կարամ գնան։ Իրանց վերևով թուրքն է նստած։ Որ թուրքը են վերևը նստած եղնի, դու ներքևը։ Վախենաս, որ տնից ելիս 2 մետր տեղ է, տաս էդիկ ինչ եղնիր։ Չեղնող բան է, չէ՞։